Այս պահին վերջին 3 տարվա թերևս վիճակագրությունը հետևյալի մասին է. 2017 թվականի ընթացքում քնչական կոմիտեի մարմինների եւ ստորաբաժանումների վարիթում քննվել է երեխաների նկատմամբ կատարված հանցագործությունների վերաբերյալ 265 գործ, որից 101-ը սեռական բնույթի է եղել. 2008 թվականի նույն թվերը 317 քրեական գործ է, որից 76-ն է եղել սեռական բնույթի. 2019 թվականի դեպքում միայն առաջին կիսամյակի տվյալներով 209 քրեական գործ է եղել, որից միայն 51-ն է սեռական բնույթի գործեր եղել։ Երեխաների նկատմամբ կատարվող սեռական բնույթի հանցագործությունները երբեմն կրում են անդերսահմանային բնույթ, այսինքն հանցագործները ճամփորդում են երկրից երկիր, փնտրելով իրենց զոհերին կամ ավելի մեղմ պատիժներ ունեցող երկրներ։ Կոնվենցիան ուղղված է սրա կանխմանը։ Այսինքն, եթե անձան չափահասի հետ գրագրության մեջ համտնում, որպիսի համապատասխան նպատակներով ուզենա հանդիպի, ասացիք, որ նախատեսում է կոնվենցիայով քրեականացում, որպիսի ամեն տեսակի շահարկումներից, որ բա ոնց կարասակի արվի եւ այլն, ես եթե չեմ սխալվում, որոշակի գործողություններ պետք է հաջորդի դրան, որպիսի քրեականացվի արարքը, ոչ թե սոսկ գրագրությունը բավարարա, եթե չեմ սխալվում, այս մասը կխնդրեմ պարզաբանեք, շնորհակալություն։ Այո, հաստատում եմ, պարոն Գրիգորյան, պարզապես նամակագրություն վարելը սեռական բնույթի անչափահասի հետ քրեական պատասխանատվության չի հանգեցնի, այլ պետք է կատարվեն հանդիպմանը հանգեցնող գործնական քայլեր եւ հանցակազմի բոլոր տարերի համար պետք է ապացուցվի դիտավորությունը, եւ մի ճշգրտում եմ, որ այո, նման հանցագործությունը միայն տեղեկատվական եւ հաղորդակցման տեխնոլոգիաների միջոցով կատարված առաջարկներին է վերաբերում, ոչ իրական կյանքում շփումներին։ Մենք պարտավոր ենք զգոն լինել եւ ուշադիր լինել նաեւ կոնվենցիայի այն դրույթներին, որոնք վտանգ են պարունակում։ Օրինակ 6-րդ հոդվածը յուրաքանչյուր կողմ ձեռնարկում է անհրաժեշտ օրենսդրական կամ այլ միջոցներ, ապահովելու, որ երեխաները տարական եւ միջնակարգ կրթության ընթացքում ստանան սեռական շահագործման ու սեռական բնույթի բռնությունների հետ կապված վտանգների, ինչպես նաեւ ինքնապաշտպանության միջոցների մասին տեղեկություններ։ Հարգելի գործընկերներ, այս ելույթը հանկարծ խնդրում եմ, որևէ մեկը հիմք չընդունի, ասել, որ ով որ կոնվենցիայի դրույթները չի ընդունում կամ ոչ ամբողջությամբ ընդունում, ուրեմն մենք խրախուսում ենք ինչ-որ այդ երևույթները, ոչ, մենք ունենք քրեական օրենսգիրք, որը կարծեմ թե չի խեղճանում, այսպես ասած, այդ առարկների, այդ երևույթների դեմ պայքարելուց։ Ինչա նշանակում տարական կրթություն ստացող առաջինից չորրորդ դասարանները համարվում է տարական կրթություն։ Այդ հեքիաթից ու կաթից նոր կատարված երեխաներ ուրիշ բան չունենք սովորեցնելու, պետք է սեռական շահագործումից պաշտպանելը սովորեցնենք։ Ես խնդրում եմ, եկեք ուշադիր լինենք, ելի եմ ասում, մենք մեր կարծիքն ենք ասում, հարգելով նաև մեր դիմացիների կարծիք, եւ խնդրում եմ սա չընդունել որևէ մեկի կարծիքի նկատմամբ հեգնական գնահատական։ Մենք ասում ենք մեր կարծիքը, եկեք այդ արժեքների նկատմամբ օգնելու փոխարեն հանգարց նրանց վնաս չպատճառենք։ Ես իրոք շատ կարևորում եմ, պարոն Պետրոսյան, որ դուք ընդգծեցիք, որ դա ձեր կարծիքն է, եւ այն հանգամանքը, որ ձեր խմբակցության երկու անդամներ մարդու իրավունքների հանձնաժողովում նույնպես դրական եզրակացության կողմին քվեարկել, ինչի համար ես շատ շնորհակալ եմ, խոսում այն մասին, որ դա իրոք մենք գործ ունենք մասնավոր կարծիքի հետ։ Հիմա առարկայական մի քիչ ավելի, եթե սեռական հնարավոր շահագործման սուբյեկտը, այդ թվում հենց այդ ձեր նշած մանկահասակ երեխաներն են, բա ում ա պետք կրթել, որպիսի դրա դեմ համապատասխան դիմադրություն կարողանա ունենալ այդ երեխան։